իմանալ, թե դուք ինչ երգեր գիտեք։ Այ օրինակ, վերջին անգամ ո՞ր երգն եք սովորել։ Ասա։ Մենք մենակ Ռեպոյանի երգերն ենք երգում։ Ռեպոյանն ո՞վ ա։ Ես եմ։ Երգես լսենք։ Իմ իմացած երգերն ուրիշ են։ Դու էլ քո իմացած երգերը երգի։ Բայց այդ երգերի մեջ հայհոյանքներ կան։ Հայհոյանք։ Իսկ դու այնպիսի երգ չգիտես, որտեղ հայհոյանք չկա։ Ոչ։ Լավ, դե որ այդպես է, ուրեմն երգիր, բայց խնդրում եմ, հայհոյանքի փոխարեն կերգես լա-լա-լա։ Եղա՞վ։ Առավոտյան արթնացանք, ասեցինք լվացվենք, սպեռանթը բացեցինք, ջուր չկար, լա-լա-լա, ինչ անենք, ինչ անենք, լա-լա-լա, լա-լա-լա, պապս իմացավ, ասեց, վայ ես դրանց, լա-լա-լա, տատս գազի մոտ կանգնած ուտելիք էր պատրաստում, մեկ էլ գազը կտրվեց, ուտեղ տատս բղավեց։ Վայ ես դրանց, լա-լա-լա, լա-լա-լա։